Բարև ձեզ, սիրելի ընկերներ, գաղափարակիցներ, Արթուն ենք շարժման համակիրներ։ Մի քանի գործընթացի հետ կապված ես հիմա ուղիղ եթերում անդրադարձ կանեմ։ Նախ առաջին հերթին կուզենայի, մի շատ հետաքրքիր հարցազրույցի եմ հանդիպել Հրապարակ AM կայքում, հարցազրույցավար Լուսինե Շահվերդյանը հարց է տալիս ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Ղազարյանին, հարգելիներս, շեշտում եմ, ընդդիմադիր պատգամավոր Հայաստան խմբակցության ընդդիմադիր պատգամավոր Արման Ղազարյանին։ Հիշեցնեմ, որ Հայաստան խմբակցությունը, Հայաստան դաշինքը 21 թվականին ձեզանից, հարգելի ընտրողներ, ձայներ էր խնդրում, ասում էր կրելու ենք, հետո եկավ խորհրդարան, ասեց մենք չկրեցինք, բայց հեսա պարլամենտով ենք կրելու, մի քանի անգամ ընդդիմադիր շարժումներ իրականացրեցին, ձեզ բոլորիդ խնդրեցին, որ դուք դուրս գաք փողոց ու քայլեք, մի քանի անգամ դա տեղի ունեցավ, նաև իրենք էլ են Հայաստան խմբակցության պատգամավորներն էլ են այդ մասին խոսել, այս վերջերս մասնավորապես, որ իրենք են եղել նախաձեռնող այդ շարժումների։ Հետո ազգային ժողովում անընդհատ իրանց բոլոր գործողությունները իրանք կապում են, որ իրանք այնտեղ են, որովհետև հենց իրանք պետք է Նիկոլին հանեն, այդտեղ գիտենք։ Հիմա նայեք հարցազրույցը ու դուք ձեր համար ենթադրություններ և հետևություններ անեք։ Լրագրողը հարցնում է. Հայաստան դաշինքի ընտրողները ձայն են տվել իշխանափոխության նպատակով։ Պատասխանն է ընդդիմադիր պատգամավորի. Ես ճիշտն ասած, իմ կյանքի և մնացած փորձով չեմ տեսել, որ ընդդիմադիր պատգամավորները պետք է իշխանափոխություն անեն, իշխանություն փոխեն։ Չկա նման դեպք։ Նայում եմ միջազգային բան, Հայաստանի պատմությունն էլ, չկա մի տեղ, որ խորհրդարանական ընդդիմությունն իշխանափոխություն անի։ Ես նման բան չգիտեմ։ Սա ընդդիմադիր պատգամավորի, հարգելի ընտրողներ, հարգելի քաղաքացիներ, սա ընդդիմադիր պատգամավորի պաշտոնական դիրքորոշումն է հրապարակային։ Հետևությունները թողում եմ ձեզ, ընդդիմադիր պատգամավորը հայտարարում է, որ, կրկնում եմ, որ ինքը իր կյանքի փորձով, կյանքի և մնացած փորձով, անկեղծ չգիտեմ մնացած փորձը ինչի մասին է, չի տեսել, որ ընդդիմադիր պատգամավորը պետք է իշխանություն փոխեն։ Հետևաբար այն, ինչ որ ձեզ ասվել է Հայաստան խմբակցության անունից մինչև հիմա, ուղիղ հակասության մեջ է այս հայտարարության հետ, որովհետև կրկնում եմ, հիշում եք, ձեզ անդադ ասում են, որ մինչև հիմա էլ համոզում են, որ իրանց ազգային ժողովում գտնվելը ունի մի նպատակ, իշխանափոխության նպատակը, բայց պարզվում է իր ազգային ժողովի այդ նույն խմբակցության պատգամավորը իր կյանքի փորձով չի տեսնում, որ ընդդիմադիր պատգամավորը պետք է իշխանություն փոխեն, այսինքն ինքը նման միսիա չունի և այն բոլոր քաղաքացիները, ովքեր որ հույս ունեին, որ Հայաստան խմբակցության այս պատգամավորը Արման Ղազարյանը իշխանություն պետք է փոխի ազգային ժողովում, այդ հույսը այլևս կարծում եմ պետք է չունենան, որովհետև մարդը հայտարարում է, որ ինքը չի տեսնում, որ ինքը պետք է իշխանություն փոխի։ Ինքը ինչ է տեսնում, ինքը ինչ պետք է անի ազգային ժողովում։ Անկեղծ ասած, ես տեղյակ չեմ, չգիտեմ, իմ օրակարգի մեջ այլ հարցեր չկան բացի իշխանափոխությունը, այսպիսով Հայաստան դաշինքի, Հայաստան խմբակցության պատգամավոր, ընդդիմադիր պատգամավոր Արման Ղազարյանի ընդդիմադիր գործունեությունը այս պահից սկսած այլևս հարցականի տակ է, սա այս մասով։ Հաջորդը, Էդգար Ղազարյանը, նա, ինչպես գիտեք, նախաձեռնել է հանդիպումների շարք, то есть ինքը չի նախաձեռնել, ազգային ժողովի պատգամավորները, հանձնաժողովները ունեն քաղաքացիների ընդունելության օրեր, այդ օրերին Էդգար Ղազարյանը որպես քաղաքացի գրանցվել է, նախապես ասել է, ինչ օրակարգով է գալի հանդիպման, ասել է, որ իմպիչմենտի համար է գալու, իմպիչմենտի հարցը քննարկելու համար է գալիս ազգային ժողով, հանդիպումներ էր նախատեսվում այնպիսի գել ու գազան պատգամավորներ, այնպիսի լուրջ, այսպես ասեմ, տենց տղա պատգամավոր, չակերտներով եմ ասում, որովհետև դա իրականության հետ իրականում մենք տեսնում ենք, որ կապ չունի, այնպիսի տենց առյուծ կտրող, վիշապ խեղդող, հսկա ջարդող, ԱԺ ընդդիմության վրա կայֆավատ լինող այնպես պատգամավորների մասին է խոսքը, ինչպիսին Ռուբեն Ռուբինյանն է եւ Հակոբ Արշակյանն է։ Մենք դուք հիշում եք, հա, երեք չարաչորը իրանք տենց հելել էին, հարձակվել էին ԱԺ ընդդիմության վրա, ինչ որ sense բաներ էին անում, ինչ որ տենց։ Այդ նույն իշխանական պատգամավորները Ռուբեն Ռուբինյանը եւ Հակոբ Արշակյանը խուճապահար փախան իրենց իսկ կողմից նախաձեռնված հանդիպումից։ Այդ նույն պատգամավորները, ովքեր ԱԺ ընդդիմության վրա հոխորտում են, հաթաթա են տալի, գորգորում են, նստի տեղդ, կշպրտեմ դուզ, բա, ասենց բաներ են ասում, այդ նույն պատգամավորները վախկոտի վարք են ցուցաբերում, երբ որ իրենց դիմաց լինում է քաղաքական ասելիքով եւ անխոցելի ասելիքով գոն մեկ մարդ, մեկ մարդ։ Ֆիզիկապես Էդգար Ղազարյանը տենց պատրաստված տենց բան չի, էլի, կարատեիստ չի, բան չի, իրենց վախենալու ոչ մի խնդիր չկար։ Էդգար Ղազարյանը գալիս էր իրանց հողի մեջ հանդիպեր, իրանց բնի մեջ հանդիպեր իրանց, այսինքն այնց էլ չէր, որ Էդգար Ղազարյանը 100 հոգով էր գալի բան։ Բայց նույնիսկ այդ դեպքում իրանք հրաժարվեցին այդ հանդիպումից։ Կրկնում եմ, խոսքը նույն պատգամավորների մասին է, ովքեր պարբերաբար նվաստացնում են ԱԺ ընդդիմադիր պատգամավորներին։ Գիտեք տարբերությունը որն է, որովհետև ԱԺ ընդդիմադիր պատգամավորներից իրանք վտանգ չեն զգում այլևս վաղուց, եւ ենթադրում եմ նույնիսկ կարող է ընդհանրապես երբեք չեն էլ զգացել վտանգ, իսկ Էդգար Ղազարյանի օրակարգից, Էդգար Ղազարյանի ասելիքից իրանք շատ լուրջ եւ մեծ վտանգ են զգում, որովհետեւ իրանց այլ ոչինչ չի մնա, եւ եթե հանդիպումը տեղի ունենար, քան կանգնել կամերաների առաջ ասել, որ իրանք թքած ունեն սահմանադրության վրա։ Դա միակ ասելիքն է, որ իրանք կարող են ասել, որովհետեւ բոլոր հղումները վարչապետի անվստահության թեմայի շուրջ դրանք սահմանադրական հղումներ են, գործող օրենսդրության հղումներ են, այսինքն ոչ մի բան մեզնից չենք անում, ճղճղան ձայնով ԱԺ ամբիոնից ելույթներ չենք ունենում, պաթոսային ինչ-որ բաներ չենք ասում, ժողովրդին որևէ ձևով խաբելու, փողոց հանելու, ավանտյուրաներ անելու ինչ-որ մտադրություն չունենք, մեր նպատակը օրինական է, մեր նպատակը անխոցելի է, մեր նպատակը անհնար է շրջանցել եւ հետեւաբար այդ նպատակի հետ առնչվելուց ազգային ժողովի պատգամավորները հնարավորինս խուսափելու են, իշխանական պատգամավորների մասին է խոսքը, խուսափելու են եւ փորձելու են չհանդիպեն։ Եվ խոսքը գնում է այն հիմնական այն գլադիատոր բաների մասին, պատգամավորների մասին, ովքեր որ դուք իրանց հաճախ եք տեսնում ազգային ժողովի նիստերի ժամանակ, որ հելում են ամբողջ խմբակցության անունից անհասցե ինչ որ հայտարարություններ են անում, ինչ որ գորգոռում, ճվճում, իրենց տղամարդ են զգում։ Հարգելի ընդդիմություն, այս սա է իսկական օրակարգը։ Այն ինչով որ դուք զբաղվում եք, դա ոչ այլ ինչ է, քան, չգիտեմ, դա ակտիվ բուռն գործունեության իմիտացիա է։ Ձեր մինչև հիմա զբաղվածը, ինչով որ դուք զբաղվել եք, դա իմիտացիա է գործունեության։ Դուք դրանով ուզում եք սպասեք մինչև 2026 թիվը, ենթադրում եմ վստահ եք, որ չեք էլ հաղթելու 26 թվին, այլ փորձելու եք էլի մի քանի մանդատ բան անեք, փախցնեք, նորից հայտնվեք ազգային ժողով, նորից ձեր վրա գոռան, նորից բան։ Հետևաբար, հարգելի հանրություն, պատգամավորները լինում են իմ համար, լինում են երկու տեսակ։ Լավ պատգամավորը դա այն պատգամավորն է, ով որ նախաձեռնում է կամ միանում է իմպիչմենտի գործընթացին, անկախ նրանից ես այդ պատգամավորին սիրում եմ, չեմ սիրում, նա ինձ դուր է գալի, դուր չի գալի, կապ չունի։ Լավ պատգամավոր է այդ պատգամավորը, վատ պատգամավորը այն պատգամավորը, ով որ չի նախաձեռնում եւ չի միանում իմպիչմենտի որևէ գործընթացի։ Հիմա գլխավոր հարցին գամ, հա, քիչ ես Նարեկ Գալստյանի մոտ եթերում էինք, երեկոյան կդիտեք հաղորդումը, այդ եթերի ընթացքում հայտնի դարձավ, որ երբ ազգային ժողովի երկու պատգամավոր Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը հայտարարել են, որ սկսում են նախաձեռնություն, իմպիչմենտի նախաձեռնություն եւ վարչապետի թեկնածու են առաջադրում Էդմոն Մարուքյանին։ Քանի որ ես այդ եթերում էի եւ հեռախոսս անջատած էր, ինձ լիքը լրագրողներ են զանգել, շատ-շատ, ենթադրում եմ բոլորին նույն հարցն է հետաքրքրում, թե որն է մեր վերաբերմունքը այդ առաջադրմանը, այդ թեկնածուին եւ այլ եւ այլ, որովհետեւ մի քանի հոգու հետ ուղղակի այսպես կոնսուլտացիոն խոսացի, որպեսզի հատ-հատ առանձին նույն բանը չասեմ, ես նաև խորհրդակցելով Էդգար Ղազարյանի հետ, տենց ուղղակի ինֆորմացիոն փոխանակում նաև անելով, հայտարարում եմ հետևյալ բանը։ Ուրեմն, արթուն ենք շարժումը ինքը իմպիչմենտի գործընթաց նախաձեռնող չի, դա ես մի քանի անգամ այսօր նաև Գալստյան Նարեկի եթերում ասեցի, երեկ Աղավնի Սուքիասյանի եթերում եմ ասել, ընդդիմադիր որոշ պատգամավորներ փորձում են իրանց քաղաքական պատասխանատվությունը ցրեն, գցեն արթուն ենք շարժման վրա։ Դա մեծ հաճույքով կվերցնեինք այդ պատասխանատվությունը, չէ՞ որ մենք խուսափում ենք դրանից, հաճույքով կվերցնեինք, եթե մենք լինեինք պատգամավոր, ես կամ Էդգար Ղազարյանը լինեինք պատգամավոր, մենք կնախաձեռնեինք իմպիչմենտ, մենք կհայտարարեինք մեր թեկնածուի մասին ու տենց կլիներ նախաձեռնությունը, բայց ցավոք սրտի եւ նույնիսկ ես կասեի բարեբախտաբար մենք պատգամավոր չենք եւ հետեւաբար մենք չենք կարող լինել իմպիչմենտի գործընթացի նախաձեռնողներ։ Սա որպեսի մեկ ընդմիշտ փակենք այդ թեման։ Հաջորդը լրագրողներին նաև կխնդրեմ, երբ որ պատգամավոր եք բերում ձեր տաղավար ու այդ պատգամավորը լուրջ դեմքով ասում է, որ իմպիչմենտը իշխանափոխության գործիքներից մեկն է, անպայման այդ պատգամավորին հարցեք, բա մյուս գործիքը որն է, երկրորդ գործիքը որն է։ Իմպիչմենտը իրականում այս պահի դրությամբ իշխանափոխության միակ գործիքն է, այլ ոչ գործիքներից մեկը։ Դա եւս ստախոսության մասին է վկայում այդ պատգամավորի, որ ինքը այդ ստախոսությամբ է զբաղվում, եթե տենց բան է ասում, փորձում է ինչ-որ բան խաբի ֆրցնի ձեզ, ենթադրում եմ, ժողովուրդ ջան։ Էդի մի հատված է։ Հիմա անդրադառնանք այդ երկու թեկնածուների հետ կապված այսօր նոր Էդմոն Մարուքյանն է առաջադրվել եւ նոր քիչ առաջ իմացա, որ Վահան Բաբայանն առաջադրվել։ Թեկնածուների լավ կամ վատ լինելու մասին մենք որևէ կարծիք ունենալ ուղղակի չենք կարող, բացարձակ չենք կարող։ Մեր համար ցանկացած թեկնածու, որը որ կարա փոխարինի Նիկոլ Փաշինյանին, արդեն վատ չի, սենց ասեմ ձեզ։ Լավ կամ վատ թեկնածուի մասին այսպես բանը, մոտեցումը կարող են տալ միայն եւ բացառապես վարչապետի անվստահության գործընթացի սուբյեկտները, այսինքն պատգամավորները։ Ես տեսա, որ Էդմոն Մարուքյանը նախաձեռնել է, այդպես իմացա, որտեղ ժամանակ չունեցա, նախաձեռնել է հանդիպում ազգային ժողովի պատգամավորների հետ։ Շատ իմ համար շատ մոտեցումներ կա, որ անհասկանալի է իհարկե ինչի դա խմբակցությունների բանով անում, ֆորմատով անում, որովհետև իմպիչմենտի գործընթացը անհատապես յուրաքանչյուր պատգամավորի հետ հանդիպման եւ որոշման, այսպես ասեմ, բան է, բայց էական չի, դա իր ստրատեգիան է, ես չեմ խորանում դրա մեջ։ Ինձ դա չէ վերաբերվում ըստ էության, այդ հարցին կարա ոչ մեկ չպատասխանի։ Բայց լավ թեկնածու է բանը Էդմոն Մարուքյանը, վատ թեկնածու է Էդմոն Մարուքյանը, լավ թեկնածու է Վահան Բաբայանը, վատ թեկնածու է Վահան Բաբայանը կամ ենթադրում եմ մենք չունեինք թեկնածուներ մինչև հիմա, հիմա ինչ որ տենց լիքը թեկնածուներ սկսենք ունենալ, այդ որոշումը կայացնում է ազգային ժողովի յուրաքանչյուր պատգամավոր։ Մենք այդ որոշման հետ արթուն ենք շարժումը որևիցե առնչություն, որևիցե ներգործություն, որևիցե դաժե կարծում եմ մենք նույնիսկ կխուսափենք որևիցե կարծիք հայտնելու, որովհետև այդ լավ ու վատը դա մենք չենք որոշում։ Հետևաբար մենք քիթներս չենք խոթի այնտեղ, որտեղ որոշողները մենք չենք։ Հարգելի լրագրողներ, հարգելի հանրություն, եթե ուզում եք իմանաք լավ թե վատ թեկնածու է Էդմոն Մարուքյանը, լավ թե վատ թեկնածու է Վահան Բաբայանը, լավ թե վատ թեկնածու է Պողոս Կիրակոսյանը եւ այլն եւ այլն, այդ հարցով խնդրում եմ դիմել ազգային ժողովի պատգամավորներին։ Ազգային ժողովի պատգամավորները հուսով եմ կհանդիպեն այդ թեկնածուների հետ եւ իրանք իրանց կարծիքը կասեն։ Մենք արդեն որպես հանրություն կդիրքավորվենք ազգային ժողովի պատգամավորների հայտնած կարծիքի ուղղությամբ, այսինքն նայած ինչ կարծիք կհայտնեն, այդ կարծիքը մի հատ կծանոթանանք, կհասկանանք ու մեր դիրքորոշումը կհայտնենք։ Հիշեցնում եմ, որ մեր բոլորի խնդիրը ազատվել Նիկոլ Փաշինյանից, ազատվել Նիկոլ Փաշինյանի իշխանությունից։ Ինչքանով է անկեղծ Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի նախաձեռնությունը, իմ կարծիքով, մախաթը պարկում երկար չես կարող թաքցնել, եթե այն կա պարկում։ Եթե ինչ որ ոչ ազնիվ, անազնիվ ինչ որ մոտեցումներ կան, ապա մենք այդ մասին մեր բոլորի աչքի առաջ է տեղի ունենալու, մենք այդ մասին sense կիմանանք, կհասկանանք, գնահատականը կտանք, կանցնենք առաջ։ Այս պահի դրությամբ գոյություն ունի առաջադրված երկու թեկնածու, այդ երկու թեկնածուների շուրջ թող ազգային ժողովի պատգամավորները երրորդը կլինի, երրորդով թող խոսան, չորրորդը կլինի, չորրորդով կխոսան։ Կարող է Պատիվ ունեմը իր թեկնածուին առաջադրում, կարող է Հայաստան խմբակցությունը ի վերջո իր թեկնածուին առաջադրում։ Նախաձեռնությունների սահմանափակում քանակային գոյություն չունի։ Մի լավ նորություն այն է, որ գործընթացը, որը չկար 4 տարի, հիմա արդեն կա։ Հիմա արդեն կա, հիմա արդեն կա նույնիսկ ոչ մեկ հատ, արդեն մի քանի հատ կա եւ կարծում եմ ավելի բան կլինի։ Ի վերջո վստահ եմ, որ ունեմ վստահություն այդ նույն Հովիկ Աղազարյանից մոտիվացիայի մասով, որպեսզի վերջնական ասեմ, որ եթե լինի ավելի շատ թե բան ստորագրությունների արժանացած իմպիչմենտի նախաձեռնություն, ենթադրում եմ ոչինչ չի խանգարելու Հովիկ Աղազարյանին եւ Հակոբ Ասլանյանին իրանց վարչապետի թեկնածուն, եթե ավելի քիչ երկու ստորագրությունից ավել չհավաքի, ոչինչ չի խանգարում միանալ այլ նախաձեռնությանը։ Ինձ թվում է դա նորմալ արդար ակնկալիք կլինի։ Եթե իրանց նախաձեռնությունը շատ ձայներ եւ ստորագրություններ կհավաքի, ինձ թվում է նորմալ արդար ակնկալիք կլինի, որ մնացած բոլորը, ովքեր որ քիչ մանր փոքր տենց ինչ որ մի ձայնանոց նախաձեռնություն են, միանան այդ նախաձեռնությանը։ Իմ համար լրիվ մեկ է, անկեղծ եմ ասում, ժողովուրդ ջան։ Ես վերաբերմունք չունեմ, вообще, ընդհանրապես վերաբերմունք չունեմ։ Իմ համար կարևոր է, որպեսզի ընդդիմությունը հնարավորինս շուտ ուշքի գա, այդ լեթարգիական քնից զարթնի, հասկանա, որ այլևս երբեք իմպիչմենտի օրակարգը չի սպառվելու, չի լռելու, չի մարելու, տենց ինչ որ բաներ էր այն օրը մի հատ այլի Հայաստան խմբակցության դեպուտատներից մի հոգի Արտուր Խաչատրյանը անուն ազգանունով բան անում, հայտարարում, որ մարել է, ես մարել է, շատ լավ, շնորհավորում եմ ձեզ, մարել է, կշարունակեք ձեր կյանքով ապրել, ուրեմն մարել է։ Մարած շարժումների հետ իմ կարծիքով որևէ խնդիր չունեք դուք առնչվելու։ Ինչը արդեն ժամանակը ցույց կտա, ինչն է մարել։ Այդ իրական օրակարգից փախնող պատգամավորներն են մարել, թե իմպիչմենտի օրակարգն է մարել։ Այդ ժամանակը ցույց կտա, մենք բոլորս դա կտեսնենք։ Ժողովուրդ ջան, սիրով ուզում եմ ձեզ ասեմ, որ սա իրականում վատ լուր չի, դաժե լավ լուր է, ու չկար նախաձեռնություն, հիմա կա նախաձեռնություն։ Եթե ընդդիմադիրները դեմ են այս նախաձեռնությանը, ենթադրում եմ, որ իրանք կունենան իրանց թեկնածուն, իրանց նախաձեռնությունը կսկսեն դեմ արտահայտվել, այդ ձև պետք է արտահայտվի, որ տիպը ես սրան դեմ եմ, ես սրան եմ կողմ։ Հետո եթե այդ դեմի ու կողմի բանը մոտիվացիա չի լինում այլ թեկնածով, այլ նախաձեռնությամբ, դա իմ կարծիքով լուրջ չի, այսինքն ուղղակի դեմ լինել դեմ լինելու համար, դա նշանակում է կողմ լինել Նիկոլ Փաշինյանին, ուրիշ ոչ մի բան։ Ես հաջողություն եմ մաղթում բոլոր թեկնածուներին, այս պահին առաջադրված, առաջադրվելիք, չգիտեմ, բոլոր թեկնածուներին հաջողություն եմ մաղթում։ Ուզում եմ, որ մենք մի քայլով եւս մոտենանք Նիկոլ Փաշինյանի հեռացման օրվան։ Իհարկե ցանկալի կլիներ, որ ընդդիմությունը, կրկնում եմ, զարթներ այդ լեթարգիական քնից, այդ անգործությունից, այդ ազգային ժողովում ամեն չորեքշաբթի օրը բրթելուց, ինչ-որ նվաստացումներից ու ստորացումներից, որը ուղիղ եթերով մենք տեսնում ենք ոնց են ԿՊ-ական պատգամավորները, ասենք ընդդիմադիր Թադևոս Ավետիսյանին ասում, այ Թադևոս Ավետիսյան, թե Ավետիս Թադևոսյան, ինչ-որ sense բաներ։ Տեսնում ենք, որ լավ էլ, ասենք, օրինակ, մի ուրիշ ընդդիմադիր պատգամավոր Գառնիկ Դանիելյանը նորմալ պայստկեքի մեջ է Շվեդիա, բան եւ այլն, նույն ԿՊ-ականների հետ գնացել նորմալ կանգնել է, այդ պայստկին նկարվել է, նույն ԿՊ-ականները, որոնք իրանց կուսակցի վրա էին հարձակվել, որ լուսահոգի մայրի հետ, ասենք, Վլադիմիր Ջանի մասին է խոսքը գնում։ Այսինքն մենք տեսնում ենք սենց ինչ-որ իրավիճակներ եւ տեսնում ենք, որ պայքարը իմիտացիոն է։ Լավ կլիներ, Իհարկե ավելի հաճելի կլիներ, որ ընդդիմությունը զարթներ եւ ինքը աներ, բայց դե հիմա ընդդիմությունը չի զարթնել, ուրիշ մարդիկ են զարթնել ընդդիմությունի քնած լինելու արդյունքում անում են, լավ են անում, շատ լավ են անում։ Ես ասում եմ, ողջունում եմ եւ հաջողություն եմ մաղթում բոլոր թեկնածուներին, անկախ նրանց նկատմամբ ունեցած իմ անձնական անհատական վերաբերմունքից։ Ես անձամբ Էդմոն Մարուքյանին վերաբերվում եմ շատ վատ, շատ վատ։ Վահան Բաբյանին շատ նենց նեյտրալ, նենց առանձնապես ոգևորված չեմ, բայց այդ իմ անձնական վերաբերմունքը դա իմ անձնական վերաբերմունքն է, գործընթացի հետ կապ չունի, բացարձակապես դրանով չի պայմանավորված ոչ մի բան։ Կարում եք ձեր թեկնածուին դրեք, ձեր թեկնածուով մտեք կռիվ տանք, ես էլ կօգնեմ, կմիանամ։ Չեք կարում, ուրեմն համակերպվեք այս իրականության հետ, որտեղ ընդդիմությունը չունի թեկնածու, ինչի ի դեպ կարծում եմ տենց չի։ Եվ թեկնածուներ ունեն ուրիշ մարդիկ։ Հուսով եմ սա եւս մի ազդակ կլինի մեր ընդդիմության համար, որպեսզի այդ ընդդիմությունը սթափվի։ Արման Ղազարյանի նման ընդդիմադիր պատգամավորները, ովքեր իրանց կյանքի ու մնացած փորձով երբեք չեն տեսել, որ ընդդիմադիր պատգամավորները իշխանություն պիտի փոխեն, հիշեցնեմ, որ իրանց դաշինքը, լրագրողն է հիշեցնում, ասում դաշինքի ընտրողները ձայն են տվել իշխանափոխության նպատակով, լրագրողն է հիշեցնում, ինքը ասում է չկա տես բան ախպեր, իշխանությունը ով է փոխելու, մենք չենք փոխելու։ Հուսով եմ Արման Ղազարյանի նման ընդդիմադիր պատգամավորների գործունեության արդյունքում մենք ավելի վատ նախադեպերի առաջ չենք կանգնի։ Հուսով եմ Հայաստան խմբակցությունը եւ Պատիվ ունեմ խմբակցությունը կթարգեն անիմաստ եւ այս բանը հակամարտությունը։ Համենայն դեպս Պատիվ ունեմից նման այսպես քայլ տեսել եմ, ինքն դուռը բաց պահեցին բանակցության համար, թեկնածու չառաջադրելով, բայց արդեն ոնց որ մոտենում է առաջադրման պահը։ Հուսով եմ այդ ամեն ինչը արագ կհաղթահարվի, ավելի լավ հետաքրքիր թեկնածուներ մենք կունենանք, դրանց կկպնենք իրար հետ ու կհաղթենք, ինչպես եւ մենք ասել էինք ու եւ ասում ենք, իմպիչմենտի օրակարգից խուսափել անհնար է, անհնար է, անհնար։ Դա եթե օրակարգին պետք է միանալ, կպնել եւ ստանալ քաղաքական դիվիդենտներ, կոչ եմ անում բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Մենք քաղաքական դիվիդենտների բացարձակապես որևիցե կարիք չունենք, որովհետեւ ոչ ես, ոչ Էդգար Ղազարյանը քաղաքական ուժ չենք ներկայացնում ու անձամբ ես իմ գործունեությունը հրապարակային կսահմանափակեմ, երևի ենթադրում եմ կսահմանափակեմ այս իմպիչմենտի գործընթացի բանով, շրջանակներում։ Այսքանը, լավ եղեք, ամեն մեկը սիրելի ընդդիմադիր ժողովուրդ, ամեն մեկը ձեր ընդդիմադիր ուժին գնացեք բզեք, քնից հանեք, թող զարթնեն, նորմալ կռիվ տան, պարապ չնստեն իրանց տեղերում, այդ քանի որ ստացվում է, որ երբ որ ձեր կարիքը ունեն, որ կանգնեն փողոցում ժողովուրդ հավաքեն, ձեզ հավաքեն ու լուրջ ելույթներ ունենան, վաղ ձեր վոտերն են ընկնում, երբ որ ձեր կարիքը ունեն, որ դուք քվե տաք, որ իրանք ձեզ խաբեն, ասեն գալիս ենք իշխանափոխություն անենք, տալիս եք, հետո վերջում այսենց հարցազրույցներ են տալիս Արման Ղազարյանի նման, որ ինչ իշխանության փոփոխություն ընդդիմությունը երբեք չի արել։ Բա ո՞վ է արել իշխանության փոփոխությունը ըստ հանճարեղ Արման Ղազարյանի, ո՞վ է արել։ Իշխանությունն է արել իշխանության փոփոխություն։ Եվ եթե այդ կարծիքին էր Արման Ղազարյանը, ի սկզբանե դեպքում ոնց է նա հայտնվել Հայաստան խմբակցության պատգամավորների շարքում, ընդհանրապես Հայաստան դաշինքի ցուցակում, ով է իրան բերել Հայաստան դաշինքի ցուցակ։ Էսա հիմնականում լավ եղեք, ընթացիկ, եթե ինչ-որ հարցեր կլինի, գրեք, դրանց էլ կպատասխանեմ։